Մի քանի ելույթներին եմ ուզում արձագանքել եւ նաեւ ձեր ուշադրությունը հրավիրել, քանի որ երկար ամիսներ, միգուցե արդեն տարիներ, դուք ամեն անգամ այս ամբիոնից սուտ եք խոսում։ Հանձնաժողովի նախագահի ընդդիմության պատկանելու մասին այդ ամենավառ ցուցիչը դա Թագուհի Թովմասյանի հեռացնելն է հանձնաժողովից։ Բայց այդ մարդու իրավունքների պաշտպանի հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը ո՞ւմ քվոտայով էր։ Ընդդիմության քվոտայով չէր։ Կամ մոռացել եք, որ ասում եք մենք պիտի որոշենք, թե ով պիտի լինի հանձնաժողովի նախագահը, դուք չպիտի որոշեք, ով պիտի լինի ձեր հանձնաժողովի նախագահի թեկնածուն։ Ախր այդ ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ պետք չէ էլի ամեն անգամ գալ ստեղ, ամեն անգամ սուտ խոսել, փորձել մանիպուլացնել։ Հիմա որ վաղը ընդդիմությունը ենթադրենք, բաների դուք ասել եք, չէ, էս մեկը մեր սրտով չէ, մեկը մեր սրտով չի։ Դե Թագուհի Թովմասյանն էլ ձեր սրտով չէր, հանձնաժողովի նախագահ էր։ Ինչի հեռացրիք, ինչի հանեցիք Թագուհի Թովմասյանին կամ նույն ազգային ժողովի փոխխոսնակին։ Ախր պետք չէ էլի ամեն անգամ ստեղից սուտ խոսել, մանիպուլացնել։ Ինչը վերաբերվում է Լևոն Քոչարյանին, Լևոն Քոչարյանը մեր ցուցակի 50-րդ համարն էր։ Առաջնորդի, Հայաստան դաշինքի առաջնորդի տղան ցուցակի 50-րդ համարն էր։ Իսկ մի հատ հարց տամ ձեզ, որ ուզում էին, որ Լևոն Քոչարյանը պատգամավոր դառնա, ինչի՞ 30-րդ համարը, 20-րդ համարը, կամ ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել մեր խմբակցության պատգամավորների անունից խոսելու, ասելու, որ բոլորի ստիպեցին, որ հրաժարական տան։ Տենց հայտարարություն երբևէ որևէ պատգամավորի շուրթերից հնչել է, կամ նման բան գոյություն ունի։ Հերիք ա կեղծեք, երեսպաշտությամբ զբաղվեք։ Խոսում եք կանանց թիրախավորումից, ձեր պատգամավորները իրար հերթ չտալով Արմինուհի Կյուրեղային թիրախավորում եք։ Բայց թիրախավորումը ո՞նց ա լինում։ Մարդը եկել է ստեղ որպես հանձնաժողովի անդամ, ի դեպ նաև կան հանձնաժողովի անդամներն էլ փաստեն, որ ամենաակտիվ հանձնաժողովի անդամն է։ Անդամներից մեկն է, լավ, որ բան չասենք, սենց չասեն լկտի սուտ է։ Հա։ Էս ասենք մարդը եկել խոսում է խնդիրներից ու ոչ միայն Տիկին Կյուրեղյանը, այլ ամբողջ մեր այն հերթագրված Հայաստան դաշինքի պատգամավորները ստեղ եկել էին, որ արձանագրումները, մենք ենք այդ արձանագրումները անողը, մենք արձանագրում ենք, մենք այդ խնդիրները բարձրացնում ենք, դուք եք այդ խնդիրների լուծողները։ Եթե տենց չի, եկեք տեղերով փոխենք, դուք արձանագրում անեք, մենք էլ մեծամասնություն ունենք, այդ խնդիրները լուծենք։ Դուք արձանագրողի կարգավիճակում չեք, դուք պետք է այնպես անեք, որ այդ խնդիրները, որին որ դուք ասում եք, որ այդ խնդիրները գոյություն ունեն, եւ ի պատիվ որոշ պատգամավորների, ես ուրախ եմ, որ այդ խնդիրները իրենք ընդունում են, որ այդ խնդիրները կա, խնդիրները գոյություն ունի, մեկ տարի չէ, մեկ ամիս չէ, տարիներ շարունակ։ Եվ հիմա գայիք ստեղ, հաշվետվություն տայիք, ասեք, այս խնդիրները որ չեն լուծվել, այ էս, ուրեմն խնդիրներն են խոչընդոտել, եթե մեզնից խնդրեիք էլ, ասենք, մենք տենց կոմպլեքսներ չունենք, էլի, հաստատ կաջակցեինք։ Եթե մի բանը ուղղված է մեր քաղաքացիների ավելի մատչելի դարձնելու, կոնկրետ այս ոլորտից ենք խոսում, առողջապահությունից, որ մեկը դեմ կլինի, որ այդ խնդիրները պատշաճ ուշադրության արժանանան եւ լուծումներ ստանան։ Բա ինչ ա, մենք կամ մեր ընտանիքները, կամ մեր բարեկամները, հարազատները այդ խնդիրներին չեն բախվում։ Իհարկե բախվում են։ Եվ ժողովուրդ, այս գործելաոճին վերջ տվեք, էլի։ Վերջ տվեք։ Կրկնում եմ, ես առհասարակ կանանց նկատմամբ էլ թուլություն ունեմ։ Ես նենց չի որ սենց ինձ համար միշտ դժվար է կանանց քննադատելը։ Ну, չգիտեմ էլի, մենք էլ ոչ էլ նպատակ ունենք, Տիկին Հունանյան, ձեզ ոչ թիրախավորելու, ոչ վատաբանելու, ոչ ինչ որ սենց ասած ձեր աշխատանքը, ասենք որ գիտեք ինչ կա, դուք վատ եք աշխատելու կամ ինչ որ նախօրոք գնահատականներ տալու եւ այլ եւ այլը։ Ասենք մենք այդ չենք ասում, մենք ընդամենը մեր մտահոգություններն ենք հայտնում, նույն ասեց պարոն Թունյանը, դեղորայքի հետ կապված խնդիրները եւ մնացած էլի շատ կարեւոր խնդիրներ, որ մեզ հետևող տասնյակ հազարավոր մեր քաղաքացիները շատ ժամանակ հոգնել են, այսպես ասած, իրար ստեղ, ես իմ չգիտեմ, ոչ ծեծկրտուքներից, չգիտեմ, թիրախավորումներից եւ այլ եւ այլ։ Շատ մեր հայրենակիցներ սպասում են բովանդակային հարցերի պատասխաններ եւ լուծումներ։ Դա հավատացեք, ես էլ որոշակի նաև շփումներ ունեմ մեր հայրենակիցների հետ, դա մեր հայրենակիցներին հուզող թիվ 1 խնդիրն է։ Ոնց անենք, որ այդ մարդկանց կյանքը բարելավի, ոնց անենք, որ կրկնում եմ, ես իմ ելույթի ժամանակ էլ ասի, մարդը որ գումար չունի, ի վերջո կարողանա իր խնդիրները լուծել, որովհետև մարդը պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, անկախ նրան ում է ընտրել, պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում։ Եվ կապ չունի այդ դիմումները, շատ ժամանակ ես մի քիչ անկեղծանամ, ինձ շատ ժամանակ դիմումներ են գրում մարդիկ կամ ինձ հանդիպում են մարդիկ, որոնք ձեր ընտրողներն են։ Ինձ գալիս են, ասում են, ընտրել եմ իրենց բան, մտածելով, որ ես ինչ որ, չգիտեմ, էլի այլ վերաբերմունք պիտի ցուցաբերեմ, բայց այդ հեչ կապ չունի։ Մարդը ում է ընտրել, մարդը ինչ քաղաքական հայացքներ ունի, եթե մարդու մեր հայրենակիցը ունի խնդիր, ուրեմն պիտի այդ խնդիրը լուծվի, լուծում, էս այն ոլորտն է, որ այդ խնդիրը եթե մենք չկարողանանք ճիշտ լուծումները գտնենք, մենք քաղաքացիների, մեր հայրենակիցների կյանքի հետ գործ ունենք, կյանքի։ Եվ այդ մի կյանքը շատ ավելի թանկ է, քան մեկը մյուսին սիրել, չսիրել եւ այլն մեկ։ Այ մարդու մեր եւ կյանքը եւ առողջությունը ամենաթանկն է։ Այստեղ շատ բաներից կարանք խոսենք, շատ կրկնում եմ, ես էլ նորից էլի պիտի կրկնվեմ, մեծագույն ցավ է, երբ տեսնում ենք մենք այդ հիվանդանոցի դռները սպասող մարդկանց, որը կամ պիտի ստենդավորվի, կամ առողջական խնդիր ունի, վազում է այս բանկից այն բանկը, կամ այս հարազատին զանգելուց, այն մի հարազատին զանգելուց, կամ այն մի հարևանին զանգելուց, որ այդ փողը գտնի, որ իր հարազատին վիրահատի։ Որ այդ փողը գտնի իր հարազատին, չգիտեմ, մի հատ պալատում տեղավորի։ Հավատացեք, դրանից ավելի ծանր բան երևի թե շատ քիչ բան կա, որ գոյություն ունի։ Եվ իրապես մեր մտահոգություններն ու մեր դիտարկումները ուրիշ ժամանակ ասում ենք, բա չեք խոսում, չեք ասում, բայց խոսում ենք, ասում ենք, գնացեք լուծեք։ Ոչ թե թիրախավորումից խոսակ գաք, ուղիղ նայում եմ 3 ժամ Արմենին Կյուրեղյանն եք թիրախավորում։ Ո՞րն է այդտեղ ճշմարտությունը։ Շնորհակալ եմ։